գիտելիքները ձեր գանձերն են։ Ձեր գանձերը ձեր գիտելիքներն են։ Այս խոսքերը ասում ենք մենք, այսինքն՝ Բոցման Լոցման Մաշան և նավապետ Սաշա։ Սաբարում։ Մեր խաղը կոչվում է Գանձերի Գործի։ Եվ հերարձակում է իհարկե Երկիր Մեդիա հեռուստաընկերությամբ։ Մենք հենց խաղի սկզբից ներկայացանք, հիմա Բոցման Լոցման Մաշան անպայման կներկայացնի մեր մասնակիցներին։ Ինչ պատրաստ։ Բայց մինչ Բոցմանը մոտենա մեր մասնակիցներին, ասեմ, որ սեպտեմբերից, սիրելի հեռուստադիտող, սպասում են ձեզ բազմաթիվ անակնկալներ։ Դուք կհարցնեք ինչ ձևով, իսկ ես կպատասխանեմ։ Սեպտեմբերից մենք նորից վերցում ենք մեր վիկտորինան, բայց այս անգամ իհարկե աշնանային վիկտորինան, և անցկացնելու ենք դպրոցների միջև, և իհարկե վիկտորինայի վերջում երկին կճանաչվի 3 հաղթող, այնպես որ զինվենք համբերությամբ և սպասենք աշնանը։ Իսկ այժմ խնդրեմ Բոցման ներկայացնում մեր մասնակիցներին։ Բարև ձեզ։ Լավ, դուք ինչպես եք։ Ես էլ եմ ինչպես։ Դե ներկայացեք տունը։ Նավավան Զարա, օգնականներս Հասմիկ, Լիդա և Ստելա։ Ինչպես է կոչվում նավը։ Չարենցականներ։ Չարենցականներ, ինչու։ Որովհետև ներկայացնում ենք Չարենցի անվան համար 67 դպրոցը։ Ողջունում ենք Չարենցականներից։ Բարև ձեզ։ Դուք երեք ինչպես։ Ոչ, ես լավ եմ։ Շատ լավ է։ Եվ ներկայացրեք, եւ ներկայացրեք ինքներդ։ Ես Նավապետ Տիգրանը, Յուրա, Գոգա եւ Ստեփան։ Դուք իսկ անձնակազմ ինչպես եք կոչում նավը։ Արաբկիրցիներ։ Արաբկիրցիներ, ինչու։ Որովհետեւ բոլորս արաբկիրում ենք ապրում։ Շատ հետաքրքիր։ Արաբկիրում դա արաբ։ Աբգիր համայնքում։ Ահա, բայց էլ ասեք, արաբկիրում։ Ես էլ ասում եմ, երևի նոր հանրապետություն, այնտեղ մենք չենք եղել մեր նավով, գնանք բոլորս նավարկենք այնտեղ, բայց պարզվում է, որ արաբկիրը ինչ է։ Համայնք։ Համայնք։ Եվ դուք ներկայացնում եք արաբկիր համայնք։ Այո։ Որ դպրոցում։ Ողջունենք։ Ջեմալա Եվուցի։ Ողջունում ենք արաբկիրցիներին և այսպես, սիրելի հեռուստադիտող, խաղից առաջ տեղի ունեցել վիճակահանություն և ըստ վիճակահանության խաղը պետք է սկսի, ով։ Այո, եկեք, արաբկիրցիներին ենք դիմավորում, այսպես կատարվում։ Երկու, հաշվում ենք, մեկ, երկու։ Հայտնի Էրմիտաժ թանգարանը որտեղ է գտնվում։ Ա. Սանկտ Պետերբուրգ։ Բ. Փարիզ։ Գ. Ամստերդամում երևի։ 15 վայրկյան ժամանակ։ Ժամանակ հարկավոր չէ։ Եվ Սանկտ Պետերբուրգ։ Ինչպես։ Սանկտ Պետերբուրգ։ Դե հայկի, այո, ծափարություն։ Դուք վաստակում եք ձեր առաջի դրոշակը և մենք խաղը շարունակում ենք իհարկե չարենցականների հետ։ Սիրելի հեռուստադիտող, ուշադրություն։ Մեկ, բայց խնդրում եմ առաջ չգնաք, սիրելի հեռուստադիտող, ուշադրություն դարձրեք, այսօր շատ հիասքանչ խաղ է տեղի ունենում, շատ հոյակապ աղջիկներ և տղաներ են համակվել այստեղ մեր տաղավարը։ Ինչո՞ւ ես այսքանը ասում, Բոցման, դու ուշադրություն դարձրեցիր, որ արաբկիրցիները բոլորը տղաներ են, իսկ չարենցականները բոլորը աղջիկներ, այսինքն այսօրվա մեր խաղը շատ հետաքրքիր խաղ է, տղաները ընդդեմ աղջիկների, տեսնենք թե վերջում ինչ տեղի կունենա, տղաներ հանկարծ ջենտլմենություն չանեք, քանի որ սա խաղ է, եղավ, և այսպես, աղջիկները նետել են զառը և մեկ, հաշում ենք, մեկ, մոտենում ենք տակառիկին, որ դարերում է Անին եղել Հայաստանի մայրաքաղաքը, 10-ից 11-րդ, 7-ից 8-րդ, Գ. 13-ից 15-րդ դարերում, 15 վայրկյան ժամանակ, աղջիկները խորհրդակցում են, իսկ ես հիշեցնեմ, սիրելի երեխաներ, եթե դուք 10-ից 13 տարեկանից և ցանկություն եք հայտնել մասնակցելու մեր հեռուստախաղին, ապա ձեր նամակները կարող եք ուղարկել մեզ մեր էլեկտրոնային հասցեով, ganzer@yerkirmedia.am, ganzer@yerkirmedia.am, և մենք լսում ենք ձեր պատասխանը, 13-ից, չէ, 10-ից 13-րդ դարերում։
Մի րոպե, ուրեմն եւս մեկ անգամ A տարբերակը 10-ից 11, B 7-ից 8, G 13-ից 15։ Եվ ձեր պատասխանը 13-ից 15-րդ դայրում։ Ասեմ, որ դուք սխալվեց, քանի որ ճիշտ տարբերակը դա A տարբերակը։ Անի եղել է 10-ից 11-րդ դարերում Հայաստանի մայրաքաղաքը։ Ողջունենք հուսահատել։ Մեկ։ Մեկ։ Դուք գտնում եք մնջախաղի կղզում։ Ո՞վ է մասնակցում մնջախաղի։ Դուք նավապետ։ Մոտեցեք կնդրեմ ոսմանին։ А может быть корови? Однажды повезло. Շատ լավ։ Խնդրեմ, ձեր պատասխանը։ Խնդրեմ, ձեր պատասխանը։ Ոճանալու։ Ոճանալու։ Դուք ճիշտ եք պատասխանել, բայց հեռանալ պետք չէ, մոտեցեք։ Ինչին ավարտել։ Որովհետև մեր չարենցականները, աղջիկները սխալվել են եւ բաց էին թողել մեկ քայլ։ Խաղը շարունակում ենք ձեզ հետ։ Խնդրեմ, ով է ղեկի մոտ։ Ո՞վ է նավակի մոտ։ Եվ նավապետ, ասեմ, որ եթե մնջախաղի ժամանակ ճիշտ եք պատասխան, դրոշակ չեք պատասխան։ Խնդրեմ, նետեք զառը։ 1 1 Վայ, բարև ձեզ, սովայնն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Մենք ձեզ չենք սպասում, անկեղծ ասած, թե չէ որ սպասենք, միգուցե նաև թե դնեինք, որ ձեզ թե հյուրասիրենք։ Ինչի համար եք եկել։ Ուրեմն ուսանող սպասեք ու դրեք։ Լավ, ինչի համար եք եկել։ Միրոպե, դուք հիմա էլ կարող եք մեզ թեյել սուրճել դնել։ Չէ, սուրճ մենք ձեզ չենք հյուրասիրի։ Դուք ասեք, ինչու եք եկել։ Մեր անակնկալ անակնկալ կղզին է։ Ձեր անակնկալ կղզին է։ Անակնկալ, հա, ինչպես դուք ասացիք, այո։ Եվ խնդրեմ, անցկացրեք եւ բացատրեք խաղի կանոնները։ Ես հիմա կբացատրեմ խաղի կանոնները։ Իա։ Ուշադրություն։ Մենք ձեզ տալիս ենք թղթիկ։ Թղթիկի վրա գրված է բառ, բայց բառի տառերը խառն են։ Եվ դուք պետք է այդ տառերը դասավորեք այնպես, որ ստանաք ճիշտ բառը։ Պարզ է։ Պարզ է, վայ։ Հիմա ես ձեզ կտամ թղթիկը ու 13 վայրկյան ժամանակ ունեք։ Բաժակը խնդրեմ վերցրեք։ Բաժակ։ Հա, մենք ինչից էինք խոսում։ Հա, անակնկալներից, անակնկալ, անակնկալ, այո, անակնկալ։ Ծովահեն ջան, ասեմ, որ ճիշտ բառը դա անակնկալ։ Մատնորից ասա։ Անակնկալ։ Ահա, լավ ստացվում է։ Չէ՞ որ ես մեծ ծովահեններին բազմիցս սովորացրել եմ, որ անակնկալը ճիշտը։ Չէ՞ որ ես հայտնի նավապետն եմ, այդպես է։ Ծովահեն։ Ձեր ժամանակը սփակվել է։ Պատասխան չունեմ։ Չունեք, շատ լավ է, որ չունեք, այդպես էլ շարունակեք։ Դա, այո, մեծ անակնկալ էր մեզ համար, հեռացեք այստեղից։ Մեզ համար դա մեծ անակնկալ էր, դուք չկարողացաք ճիշտ պատասխանել, բայց դե ինչ արած։ Ստիպված բացեք թողնում մեկ քայլ, զիջելով ձեր տեղը իհարկե չանցականներին, խնդրեմ։ Չանցականները ավելի շուտ մոտենում են այստեղ, հակառակ են խառնում եւ նետում են։ Աղջիկներ են մեզ մոտենում, խառնում են, նետում են։ 1 2 3 4 Երբ է ծաղկում ընկուզենին։ Ա հունիս ամսին։ Բա ապրիլ մայիս ամիսների ընթացքում։ Գ եւ գ տարբերակը հուլիս օգոստոս ամիսների ընթացքում։ 15 վայրկյան ունեք։ Չեք ուզում մտածել։ Դուք պատրաստ եք։ Դուք պատրաստ եք։ Լսենք, պատրաստ ենք եւ այլն։ Ա մեր պատասխանը ապրիլ մայիս ժամանակն է ամիսներին։ Ապրիլ մայիս ընկած ժամանակահատվածում։ Եվ այսպես, սիրելի հերուստադիտող, նրանք ճիշտ են պատասխանել։ Եվ իհարկե հաստատում են նրանք առաջին դրոշակը։ Խնդրեմ, եւ խաղը շարունակում ենք ձեզ հետ, քանի որ արաբկիրցիները բաց են թողնում մեկ քայլ։ Խնդրեմ, ավելի աշխուշ։ 6 6 Լիդա, խնդրեմ, մոտեցեք։ Սա է, ու շատ լավ է սանում, մենք բացում ենք, կարդում ենք համբարը, մոտ կանգնեք։ Ինչպես է, կարկացի սա, մտացում ես, ես էլ վերադառնում եմ, ինչ ես ուզում, մտացում ես։ Եվ այսպես խնդրում եմ շրջվեք, աղջիկներ, ու պատրաստ ես, կանգնիր այս խողում, Լիդա ճան։ Ահա, դե խնդրեմ, ցույց տուր։ Շատ է դա քրիր։ Եվս մեկ անգամ եւ վերջ։ А может, полкило?
Վերջ, խնդրեմ։ Մենք լսում ենք ձեր պատասխանը։ Ավել։ Ոչ, նման է, բայց ավել չէ։ Ոչ, նման է, այո, համարյա թե նույն գործողությունն է անում, բայց սա էլեկտրական է։ Փոշեկուլ։ Փոշեկուլ, այո։ Ուշեր, ինչ արած, դուք սխալվեցիք, բացեք թողնում։ Մեկ քայլ, խնդրեմ, գրավեք ձեր տեղը։ Նստում եք այստեղ, գալիս ենք արաբ քիչների հետ, խնդրեմ։ Արաք մոտենում, խառնում ենք, նետում ենք զառը։ Խառնեք։ Երեք։ Երեք, հաշվում ենք։ 1 2 3 Ինչ են նշանակում հունարեն Եվրոպա բառը։ Ա. Հարավ։ Բ. Արևելք։ Գ. Արևմուտք։ 15 վայրկյան ժամանակ։ Ինչ է արդյոք նշանակում Եվրոպա բառը հունարենից թարգմանաբար։ Թողեք։ Կամ հարավ, կամ արևելք, կամ արևմուտք։ Նրանք մտածում են, մտածում են, մտածում են։ Գրել ճիշտ պատասխանը։ Երբ դուք ունեք պատասխան։ Խնդրեմ, ով է պատասխան։ Արևմուտք։ Ինչպես։ Արևմուտք։ Դե հայկի, այո, սա բարձր է։ Դուք վաստակում եք եւս մեկ դրոշակ եւ խաղը շարունակում ենք ձեզ հետ, քանի որ չարենցականները բաց էին թողնում մեկ քայլ։ Խառնում ենք նետում եւ ինչ ենք տեսնում, տեսնում ենք 3 մեկ 2 3 Որ նրան գտնվում են գրականության մեջի հերոսը, աղջիկ, դա հնարավոր չէ։ Դուք երևի սխալվեցիք։ Կռնած աղջիկի հերոսը չեմ ասի, չեմ ասի։ Որպեսզի մեր հերոստադիտողը, եթե գիտի ճիշտ պատասխան, ապա գրի մեզ մեր էլեկտրոնային հասցեով։ Բարձ է, դուք սխալվեցիք, բացեք թողնում մեկ քայլ, խնդրեմ գրավեք ձեր տեղը, խաղ շարունակում ենք չարենցականների հետ։ Արդյոք մտնում է 5 1 2 3 4 5 Կրկին, ահա, լավ, մի լսեք հարցը, լավ։ Այո։ Կրկին ծովահենները, բոսման, մի բան խնդրեմ։ Դու նույնպես մնա բեմահարթակի վրա, ես չմնամ, քանի որ սիրելի հերոստադիտող, ես խնդրում եմ ուշադրություն դարձրեք։ Այժմ բեմի վրա միայն աղջիկներ եւ չարենցականները եւ մեր չարծովահենները եւ իհարկե իմ օգնական բոցման լոցման Մաշա, իսկ ես նրանց լքում եմ, խնդրեմ։ Եվ այսպես կանոնները ձեզ ցանոթ են, թե բացատրեմ։ Բացատրեք, չի ցանոթ։ Բացատրեմ։ Ուրեմն սա ձեր թղթիկն է, չեմ ցուստա։ Թղթիկի վրա տաղեր են խառնված, դուք պետք է գուշակեք, թե այդ տաղերի ետևում ինչ բառը թաքնված։ Մի արեք ոսմը։ Հասկացա՞ք։ Շատ ուրախ եմ։ Սա ձեր միօրյան, սա ձեր բառը եւ ժամանակը գնաց։ 13 վայրկյան իմիջայլոց։ Եվ այսպես ձեր ժամանակը սպառված է։ Տվեք ստեղ։ Եվ ով է պատասխանում։ Չունենք պատասխան։ Չունեք, շատ լավ է, որ չունեք։ Ռոբերտ, ամսալ պատասխանեք, համից նոր ծեցում են, գնացեք ստեղից։ Հեռացեք այստեղից։ Հեռացեք այստեղից։ Դուք չունեք պատասխան։ Ինչ արած, ստիպված բացեք թողնում մեկ քայլ։ Լիդա, դու չունեիր պատասխան։ Ցավում եմ։ Լիդան առաջ անգամ։ Բայց պետք է գրավես քո տեղը։ Խնդրեմ։ Գնացինք։ Արաբկիր։ Արաբկիրցիներ, տղաներ ավելի համարցակ։ 3 1 2 3 Որ աստվածից էին հայերը հին ժամանակներում հովանավորություն եւ առողջություն խնդրում։ Ա. Միհր։ Բ. Աստղիկ։ Եվ Գ տարբերակը։ Անահիտ։ Անահիտ։ Ումից էին հին ժամանակներում հայերը խնդրում հովանավորություն եւ առողջություն։ Միհր, Աստղիկ, Անահիտ։ Այո, նրանք մտածում են։ Եվ դուք ունեք պատասխան։ Անահիտը։ Դե իհարկե, այո, ծափարություն է։ Դուք հաստատում եք եւս մեկ դրոշակ։ Այո, երրորդ դրոշակը։ Եվ խաղը շարունակում ենք ձեզ հետ։ Խնդրեմ։ Խնդրեմ, ավելի աշուշ խառնեք։ 5 Լավ, հաշվում ենք։ 1 2 գտնում եք երաշտական դասը։ Այժմ կհնչի դասական երաշտություն եւ դուք պետք է հրահեք, թե ինչ հեսակործությունն է այն։ Դուք պատրաստ եք։ Նավապետ, պատրաստ ես։ Ես խնդրում եմ երաշտություն մեր եթերում։
երաշխիությունը խնդրում եմ անջատեք, քանի որ նրանք ունեն պատասխան եւ խնդրեմ։ Չայկովսկի։ Ոչ, ոչ, Մենդելսոն։ Ճիշտ պատասխանը դա Մենդելսոնն է։ Չէ՞ որ նավապետ քեզ ասում էին քո օգնականները, որ Մենդելսոն, Մենդելսոն։ Իսկ դու ասացիր Չայկովսկի։ Բա։ Ինչ արած։ Դուք սխալվեցիք, խնդրեմ գրավեք ձեր տեղը։ Նստում եմ եւ այս տեղը։ Խաղը շարունակում են չարենցականների հետ։ 3 1 Սիրելի հեռուստադիտող, նրան գտնվում են գրականության դրսում, որ 3 խորհուրդը դա ստեղծագործության անվանում է։ Այո, ոչ թե հերոսի։ Այնպես որ, այո, ոչ թե հերոսի, այնպես որ դուք ընտրել եք Զորյանին եւ ընտրել եք 2 տարբեր ստեղծագործությունը։ Սխալվել եք, ստիպված բաց եք թողնում մեկ այլ, գրավելով ձեր տեղը եւ իհարկե ձեր տեղը զիջում եք արաբկիրցիներին։ 5 1 2 3 Ահա հիմա ասա բոսման, ի՞նչ պետք ասես։ Ոչ, օ-օ։ Ահա, ես օ-օ-ի ընթացքում ծովահենները արվում այստեղ։ Դուք ընկել եք ծովահենների կրսին։ Եվ սիրելի արաբկիրցիներ, եթե դու կարողացաք ճիշտ պատասխանել, ապա շատ լավ է, ընդանում ենք նորմալ առաջ։ Իսկ եթե սխալ պատասխանեցի, դուք ստիպված պետք է կատարեք ավելորդ 3 քայլ։ Պարզ է։ Դե ձեզ տեսնեմ։ Երեխաներ, կարելի է ձեզ մի հարց։ Իհարկե։ Դուք Անգետիկի հետ ծանոթ եք։ Այո։ Իսկապես։ Լավ, կարդում եմ հարցը։ Որ փողոցում էր ապրում Անգետիկը ձեր հետ միասին։ 10 վայրկյան ժամանակ։ Մի րոպե, յա։ Զանգակը ծաղիկների։ Այո, ճիշտ եք պատասխանում։ Դուք իրոք նրա հետ եք ապրում։ Արաբկիրցիները չեն նստում իրենց տեղը, քանի որ շարունակականները բաց էին թողնում մեկ այլ եւ իհարկե շարունակում ենք, խնդրեմ, խառնում ենք, նետում ենք 2 հաշվում ենք 1 2 Ո՞րն է ոզնու գլխավոր խորհրդատուն Ա. Փշերը Բ. Քիթը Գ. Աչքը 15 վայրկյան ժամանակ 15 վայրկյան ժամանակ դուք ունեք, մտածում եք։ Ժամանակը սպառվել է, ձեր պատասխանը։ Աչքը։ Ահա, դուք կարծում եք, որ ոզնու գլխավոր խորհրդատուն դա աչքն է։ Այո։ Այն փուճուրիկ աչքը։ Իսկան։ Ասեմ որ ոչ։ Գլխավոր խորհրդատուն դա ոզնու այն փուճուրիկ։ Այ այսքան դիտն է։ Դիտը։ Դուք սխալվեցիք, բաց եք թողում մեկ հայլ, խնդրեմ գրավեք ձեր տեղը։ 2 հաշվում ենք 1 2 1 2 Ում ընկերն է Քրիստոֆեր Ռոբինը Ա Լեոպոլդ Բ Վիննի Թուխ Գ Մոխրոտիկ Ունեք պատասխան Ունեք պատասխան Ցանկություն չունեք մտածելու Եվ Վիննի Թուխ Դե հայկա Վասակում ենք երկրորդ դրոշակը եւ խաղը շանակում ենք կրկին աղջիկների հետ Խնդրեմ։ Հետեք։ Վերջապես 5։ 5 հաշվում ենք։ 1 2 3 4 5 Հավասարվում են։ Նավակները հավասարվում են, աղջիկները մոտենում են տակառիկին եւ ուշադիր լսում հարցը։ Որ երկրի մայրաքաղաքն է Քիշնևը։ Ա. Մոլդովա։ Բ. Բելարուս։ Գ. Ուկրաինա։ Ժամանակը սպառվել է։ Եվ Լիդա։ Պատասխան Բ։ Այսինքն Բելարուս։ Այո։ Դուք սխալվեցիք։ Խնդրեմ գրավեք ձեր տեղը։ Դուք տեսնում եք, դուք բարձանում եք։ 6 Առաջինը Գանձերի կղզի իր արագընթաց արաբկիրցիներ նավով հասել է արաբկիրցիներ նավը ձեր ծափահարությունը Եվ այսպես Սիրելի
հերուստադիտո, եթե ուշադրություն դարձրեցիք արաբ քրտիները, ովքեր որ առաջինն են հասել Գանձերի կղզի, այդ թիմը կազմված է միայն տղաներից։ Ուստի, սիրով այստեղ բեմ արդակ եմ ուզում հրավիրել աղջիկներից կազմված մի թիմ, որը կոչում է չայնցականներ։ Դիմավորեք։ Ահա, սիրելի հերուստադիտո, ձեզ պարզապես խորհուրդ կտամ, կարդալ գրքեր, որպեսզի վաստակեք գիտելիքներ, գիտելիքները դա ձեր ամենամեծ Գանձերն է։ Եվ այսպես, Բոցման Մաշա, ուզում եմ հաշվեք դրոշակների քանակը և սկսենք չանենցականներից, գնացք, գնացք, մեկ, երկու, երկու դրոշակ, և այսպես տեսնենք արաբկիրցիների մոտ, մեկ, երկու, երեք, ծափահարություններ։ Այժմ մենք պատրաստել ենք անակնկալ։ Հայ, ես էլ եմ։ Անակնկալը։ Ես էլ եմ, չէ՞ ստեղ։ Այո, այո։ Անակնկալը երկի տեսքով է։ Եվ այսպես, այժմ եկենք ունկնդրենք այդ անակնկալ, որից հետո նորից կշարունակենք։ Եղավ։ Ունկնդրենք սիրով։ Սիրելի հերուստադիտող եւ իհարկե սիրելի մեր մասնակիցներ, ձեզ այժմ կողջունի Դորեմի ստուդիայի սան Դավիթ Մկրտչյանը։ Ծափահարություններ։
սիրելի հերոստադիտող, այստեղ բոլոր երեխաները սիրում են գիրք կարդալ, բացի բոցման Մաշայից, այդ իսկ պատճառով բոցման լոցման Մաշան շատ ծույլիկ է, անգրագետ է և չի հասնի գանձերի կղզի, բայց մեր երեխաները չէ որ շատ խելացի են, չէ որ նրանք շատ են կարդում գրքեր և վաստակում են գիտելիքներ, ինչպես նաև գանձեր, իսկ ինձ մնում է ասել, որ եղեք առողջ և սովորեք գերազանց, երկիր մեդիայի եթերում Հանձերի Հերուստախաղն է, ստեսությունք։